Չէ, Հարգելի հետևորդներ, վեհափառն իր ուղերձը հղեց օդանավակայանի բակում մուտքի մոտ, նա բոլոր հոգևորականներին կոչ արեց իրենց սուրբ պարտքը շարունակել կատարել հայ առաքելական սուրբ եկեղեցում, չտրվելով որևէ սադրանքի, ինչպես լսում եք այս պահին այստեղ շարական է հնչում Սիրելիներ, Մեկնան կողքնա Ներողություն Ես չեմ ներում, մի բան Ես մի վրիպում ունեցա, մեքենան նստեցի, առանց որ ձեզ հետ մենք աղոտ բարձրացնենք, առաստված։ Պիտի հրավիրեմ, որ բոլորս կորոնական աղոտքով մեր հայցը առաստված բարձրացնենք, մեր գերեվարված սրբազանների, մեր ազգային բարերարի և բոլոր անօրինաբար բանտում պահվող մեր զավակների համար։ Հայցենք, որ նրանք Աստուծո կամոք, Աստուծո ողորմությամբ շուտով ազատ արձակվեն և վերադառնան իրենց ընտանեկան օջախներ, ընտանեկան հարկեր, իրենց նվիրյալ ծառայության, ազգանվեր նվիրյալ ծառայության։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն, Հայր մեր, որ ելինս ես, սուրբ եղիսի անունքով, եկեսի արքայություն քո, եղիսին կամ քո, որպես եկինս և եկրի, Ասաց մեր հանապազոր, ուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մենք թողունք մերոց սպարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ կրկյազ մեզի չարել, զիգոյ արքայություն և զորություն և հարքավիցյանս ամեն։ Աստված օրհնի, հիմա ինչպես անցյալ անգամ ձեզ հետ կքայլեմ որոշ ճանապարհ։ Վեհափառը հայտնեց, որ կքայլի որոշ հատված օդանավակայանից նոր արդեն մեքենան կնստի և կհեռանա։ Նշենք, որ նա նոր նաև տերունական աղոթք հնչեցրեց հայ առաքելական սուրբ եկեղեցու այն սրբազանների համար, որոնք այս պահին գտնվում են անազատության մեջ, ինչպես նաև Սամվել Կարապետյանի հայ բարերարի համար և աղոթքից հետո որոշեց քայլերթով շարունակել ընթացքը դեպի մեքենան։ Այստեղ քաղաքացիների թիվը բավականին մեծ է։
տեղացում է պահանջում։ Հարցերի համար հետո ժողովուրդ Հետո հարցերը հետո հարցերը հետո Չենք կրում Ինքը կարող է չպատասխանել։ Չենք կրում Հետո Բայց ասելիք չունեք այն սրբազաններին, ովքեր հայտարարություն են տարածել։ Վասն հայրապետին մեր օտյարն Գարեգին Սրբազնագույն կաթողիկոսի կենաց եւ փրկության հոգվոր նորին Ստեր Աղաչեսցուկ Մեր գնահատանքն ենք ուզում արտահայտել նաև լրագրողներից ուսանք որ կալումով ընդունեք, որ այս պահին մենք որևիցե ձևով որևէ հարցի չենք պատասխանում։ Նման առիթ մենք ունենանք ձեզ։ Շնորհակալ ենք, Աստված օրհնի ձեզ։ Ձեզ էլ օրհնաբեր ծառայություն։ Հարվածությունը թեմի Հարգելի հետևորդներ, նշենք, որ այս պահին վեհապարը քայլերթով մոտեցավ մեքենային, այստեղից արդեն մեքենայով կհեռանա, նա ուղերձ հղեց այստեղից իր օրհնությունը տվեց կալանքում գտնվող 4 սրբազաններին, մնացյալ հոգևորականներին էլ հորդորեց շարունակել ազնվոր են ծառայել հայ առաքելական Սուրբ եկեղեցուն։ Ինչ վերաբերում է այն սրբազաններին, որոնք միացել են Փաշինյանի արշավին, վեհապար հայրապետը որևէ բան չասեց, նշելով, որ շուտով կունենա խոսելու առիթ։